Բարեկամներ, օրացույցում մարտի 11-ն է եւ ինչպես արդեն հասկացաք, Արցախի հանրային հեռուստատեսության եթերում Ազատ անկյուն հաղորդաշարն է։ Բարի երեկո։ Առաջարկում եմ ձեր ժամանցն անցկացնել մեզ հետ առաջ կես ժամվա ընթացքում, քանի որ մեր ծրագիրը շարունակում է տաղավար հյուրընկալել կանանց, ովքեր տարբեր ոլորտներում տարբեր կարգավիճակում են։ Այսօր մենք որոշեցինք տեղ տալ նաեւ այն տիկնոջը, ով տարիներ շարունակ ապրում է իշխանավորի կողքին, խոսքս ԼՂ ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Վահրամ Աթանեսյանի տիկնոջ Ժենյա Պողոսյանի մասին է, ով դասավանդում է Արցախի պետական համալսարանում։ Բարի երեկո, տիկին Ժենյա։ Բարի երեկո։ Ուրախ ենք ձեզ տեսնել մեր տաղավարում եւ շնորհակալություն։ Եվ համոզված եմ, այսօր մեր զրույցը շատ հետաքրքիր կլինի, բայց ոչ այդ ես առաջարկում եմ լսել շնորհավորանքներ մեր տղամարդկանցից, ովքեր հատկապես այս օրերին շռայլ են իրենց խոսքերում։ Լսենք նրանց, այնուհետեւ վերադառնանք մեր տաղավար ու սկսենք զրույցը։ 20-ականը, որ մի շփտած է մնին գեղեցիկ սիրուն եւ մնան հավատալ իմ հայկական ավանդույթներին, ընտանիքի եւ ընդհանրապես բոլոր ավանդույթներին։ Այդ մեր հայկական ավանդույթը կնոջ, հատկապես կնոջ նկատմամբ շատ խիստ է եւ թեկուզ մարդիկ առաջադեմ չեն համարում, ես դա շատ առաջադեմ եմ համարում, որ ընտանիքի եւ առաքինության պահպանման վերաբերյալ շատ խիստ մոտեցումներ ունի հայ ավանդույթը եւ հայկական կինը եւս։ Հայ կնոջ եւ աղջկան ես մաղթում այնպիսի հաջողություններ, որ երբեք չմտածի իր ավանդույթը փոխելու մասին։ Երջանկություն, հաջողություն, ուրախություն, երջանիկ կյանք, երկար կյանք։ Մի քիչ կանացիությունը ավելի ուժեղ լինի, քան այսինքն Ղարաբաղն է, էլի լավ է, ոնց կան այնց է լինի միշտ։ Կմաղթեին կարողություն, հաջողություն, ամենալավն ու բարին իրենց, ուրիշիս մեր երկիրին է խաղաղություն։ Ոգեշնչել բոլոր տղամարդկանց։ Երջանկություն, առողջություն, իրենց ընտանիքը պահել։ Գեղեցիկ սեռնամել, նրանց կյանքը միակ առողջությունն է պետք, որ երկար ապրեն ու իրենց ընտանիքներին, իրենց երեխաներին, իրենց համուսիններին, իրենց քույրերին, եղբայրներին ծառայեն։ Բարեկամներ, հիշեցնեմ, որ Ազատ անկյուն հաղորդաշարի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Արցախի պետական համալսարանի դասախոս Ժենյա Պողոսյանի։ Տիկին Ժենյա, մենք լսեցինք շնորհավորանքները, ինչպես նկատեցինք, նրանք ջերմ, բազմաթիվ ջերմ խոսքեր հնչեցրեցին կանանց հասցեին, եւ այսօրվա մեր քննարկման թեման կինը իշխանավորի կողքին է։ Կպատմեք, թե ինչ պայմաններում ծանոթացաք Վահրամ Աթանեսյանի հետ։ 1977 թվականին մենք ընդունելության քննություններ ենք հանձնել Մանկավարժական ինստիտուտում, բանասիրական ֆակուլտետ ընդունվելու համար, եւ երկուսով հայտնվել ենք մի կուրսում։ Բնականաբար մտերմություն, դիտոսեր, ավարտել ենք, ամուսնացել ենք 83 թվականին, աշխատել ենք գյուղում 10 տարի։ Այ բնավորության որ գիծը նախ եւ առաջ գնահատեցիք նրա մեջ։ Ռոմանտիկա։ Եվ ինչպես գիտենք, բոլոր կանայքել աղջիկներն էլ սիրում են ռոմանտիկա։ Մտածողությունը նրա, մտածողության այ ռիթմը, մտածողության որակը, ինչ դուր է եկել։ Եվ բնականաբար միասին ստեղծագործում էինք։ Իհարկե, ես իր ստեղծագործելու թափից հետ եմ նահանջել եւ այլևս ավելորդ եմ համարել, որ ես ստեղծագործեմ, որտեվ իր մոտ այնքան լավ էր ստացվում։ Գտել եք, որ ընտանիքում մեկը պետք է ստեղծագործի։ Իր մոտ ավելի լավ էր ստացվում, ավելի որակ, ավելի բարձր էր, ես դա զգացել եմ, ու բնականաբար ինքս հետ եմ նահանջել ու տեղի եմ տվել, էլի։ Կամ պետք է նրանից լավը լինի, կամ եթե լավը չի, պետք չի։ Կբավարարվեմ միայն ընթերցելով, ուրախանալով։ Եվ դենց աշխատել ենք գյուղում 10 տարի, նրանից հետո Ղարաբաղյան շարժման հետ կապված, մենք Ստեփանակերտ ենք տեղափոխվել։ Կպատկերացնեիք, որ տարիներ շարունակ կստանձնեիք ղեկավար ամուսնու տիկնոջ կարգավիճակ, իսկ որ այն առանձնահատուկ կարգավիճակի անժխտելի է։ Ես չգիտեմ առանձնահատկություն, որևէ ձևով չեմ առանձնացրել դա, մենք իրար հասկացել ենք կես խոսքից, մենք լավ ընտանիք ունենք, այդ ընտանիքում սերն է թակավորում առ այսօր։ Այդ ճիշտ է, որ տարիների ընթացքում սերը վերածվում է հարգանքի։ Գուցե,
Ես այ շատ առազգական հարց է, բայց որ ընտանիքի հիմքը սերն է լինում եւ երկուստեք ձգտում են պահել այդ սերը, ընտանիքում ամեն ինչ լավ է լինում եւ երկուստեք դողում են այդ ջերմությունը պահելու համար, որ հանկարծ շավերվի եւ դա անպայմանորեն անդրադառնում է ընտանիքի երեխաների, նույնիսկ թոռների վրա։ Այ կարևոր չէ, որ ինչ որ տան մեջ էլ, ասենք հարս լինի, փեսա լինի կամ թոռ լինի, որևէ մեկին ասենք առանձնացնես ու ավելի շատ սիրես, կարևորը նաև որ բոլորը զգան, որ սիրված են ու սիրո մթնոլորտում են մեծանում։ Այդ դպրոցում մենք երբ աշխատում էինք, Վարամը Երևանի գրականության ինստիտուտում մինիմումներ հանձնել եւ ուզում էր գրականագիտությամբ զբաղվել, աշխատանքներ ունի գրած տարբեր թեմաներով։ Ես մտածում էի, որ ավելի շատ ինքը գիտությամբ կզբաղվի, գրականագիտական կամ ստեղծագործական ճիղը։ Քաղաքականության մեջ մտել է ինքը Ղարաբաղյան շարժման հետ կապված, եւ ափսոսում եմ եւ չեմ ափսոսում, որտեղ ինքը կարող էր հիմա լավ գրականագետ լինել, կարող էր լավ ստեղծագրող լինել։ Ինքը ունի ահագին ստեղծագործություններ, նյութեր ունի, որոնք համարյա կիսատ են, ու ես շատ ցավում եմ նրա համար։ Պաստորեն չէի պատկերացնում, որ երբևէ կմտնի քաղաքականության մեջ։ Որտեղ մենք այդ քաղաքականության մեջ մտել է շարժման հետ կապված, ու դա եւ ցավ է եղել, եւ տանջանք է եղել, եւ դժվարություններ են եղել երկուստեք, ասենք մենք զգացել ենք այդ ծանրությունը, իր հոգեվիճակները, իր ապրումները, իսկ նա բնույթով այնպեսին է, որ հենց անտարբեր չէր կարող որևէ երևույթի վերաբերվել, ինքը ցավով է ամեն ինչ տանում, նույնիսկ լինում են, որ օրերով չի քնում որևէ հարցի միջև, ինքը պատասխանը չի հայտնաբերում, հայտնագործում իր համար, նույնիսկ հայտնագործելուց հետո էլ միևնույն է, ինքը տարապանքի մեջ է։ Այ այսօր ինչպես է 25 տարիների ընթացքում ինքը չի կարողացել ազատվել դրանից, որտեվ ընդհանրապես նրա մեջ խոսում է եւ մարդը առանց որևէ ազգի պատկանելության, խոսում է քաղաքացին, խոսում է քաղաքագետը, չգիտեմ, մտահոգ է, ինքը շատ մտահոգ է։ Դուք ինչպես եք վերաբերում Վահրամ Աթանեսյանի գործունեությանը ընդհանրապես։ Ես աշխատում եմ շատ հոգսերից, ընտանեկան հոգսերից իրեն հեռու պահել, չեմ ծանրաբեռնում կենցաղով, ու նաև կիսում եմ, ես ինքս էլ այդ դաշտում անտեղյակ մարդ չեմ եւ ինձ թույլ չեմ տա երբեք, որպես քաղաքացի անտեղյակ չեմ, որպես կին առավել եւս, ապրում եմ իր հետ, իր հոգսերով, ու բնականաբար աշխատում եմ կիսել, թե ինչքանով ինձ հաջողում, ինքը կարող է պատասխանել դրա, բայց ձգտում եմ, ուզում եմ ստեղծել այն մթնոլորտը, որ իր համար գոնե մի քիչ թեթև լինի։ Հետաքրքիր է, քաղաքական մտահոգությունները ինչպես են, ասենք, անդրադառնում ընտանեկան հարաբերություններին։ Իր լարվածությունը ես զգում եմ առանց խոսքերի։ Պետք չէ էլի, որ ինքը ասի, թե ինչու է այսօր տխուր, ինչու է այսօր լարված կամ ինչ։ Կարող է դա զուտ մարդկային հարաբերություններից լինի այդ լարվածությունը, կարող է զուտ քաղաքական ինչ-որ իրադարձության հետ կապված լինի։ Դա կարևոր չէ, ես զգում եմ, նույնիսկ որակն եմ զգում այդ լարվածության, եւ բնականաբար վերաբերվում եմ ըստ ինձ կիրծեով։ Ես այդ դաշ չեմ տեղափոխում։ Որքանով է հաջողվում, որքանով է ստացվում անկաշկանդ լինել ձեր շփումներում այդ առումով։ Եթե ես ազգում եմ, որ ինքը դա իր համար առայժմ չբացվելու բան է կամ ուղղակի չի բացվում, ես երբեք չեմ փորփրում, հետամուտ չեմ լինում։ Ինձ թվում է, երբ ինքը կուզենա ասի, բայց ընդհանրապես ինքն էլ աշխատում է իր այդ աշխատանքային գործնեությունը տուն չվերել։ Իսկ երբևէ ձեզ մոտ ցանկություն չի առաջացել նույն քաղաքականությամբ զբաղվելու, հետաքրքրել է, հետաքրքրում է։ Հա, քաղաքականությունից դուրս չեմ ես, ինձ ամեն ինչ հետաքրքրում է, ես համարյա ամեն ինչի տեղյակ եմ, բայց կինը չի կարող եւ քաղաքականության մեջ լինել, եւ կենցաղում, եւ պաշտոնի ամուսնու ընկեր։ Հնարավոր չէ, դա շատ ծանր, մեծ ծանրություն է։
որ այսօրվա իմ կարգավիճակով ես չեմ կարող այդ ծանրությունը վերցնել, որովհետև աշխատանք, ընտանիք, տատիկի կարգավիճակ եւ վերջապես նաեւ իր ընկերը լինելն էլ հենց դժվար է։ Մեծ պատասխանատվություն է։ Առաջին հերթին ինչ որակներ են պահանջվում պաշտոնյա ամուսնու կնոջից, ընտանիքում եւ հասարակության ներսում։ Ընդհանրապես կինը պետք է միշտ կարողանա կին լինել, մայր լինել, դա լրիվ տարբեր բաներ են, էլի։ Կնոջից շատ մեծ բան է կախված, շատ մեծ լարվածություն է, որ կարողանաս բոլոր դաշտերում քեզ կայացած համարես, իսկ եթե ինչ որ դաշտում դու քեզ թերի ես զգում կամ չես հասցնում, դա անպայմանորեն անդրադառնում է քո հոգեվիճակին, քո ամեն ինչին հարաբերություններին նույնիսկ անդրադառնում է։ Պետք կարողանաս եւ կին լինել, եւ մայր լինել, եւ ընկեր լինել, եւ դրսեւորվել ինքդ որպես անհատ։ Ու ինձ թվում է չպետք է թերանաս։ Կարող է հանգամանքների բերումով մարդիկ ինչ որ ձևով, ասենք կյանքը այնպես է դասավորվում կամ հանգամանքներն այնպես են դասավորվում, որ միտեղ դու թերանում ես, անպայմանորեն այդ անդրադարձը զգում ես, եւ բնականաբար եթե ուզում ես այդ բացը լրացվի, պետք է պայքարես դրա համար։ Պետք է միշտ զգաս լինես, ու զգոն լինես բոլոր դաշտերում, եւ տանը երեխաների հետ, եւ թորնիկների հետ, եւ ամուսնու հետ, եւ ընկերական շրջապատում, ու ինչու՞ չէ նաեւ ուսանողների հետ, որ ավելի լարված, ավելի չգիտեմ, պատասխանատու գործ է։ Տիկին Ժանյա, դուք քիչ առաջ նշեցիք, որ ասենք չի կարող կինը, ասենք եւ քաղաքականությամբ զբաղվող կինը նաեւ ասենք կարողանա ընտանիքին հետևել, ուշադրություն դարձնել եւ այլն եւ այլն։ Այ ինչպես եք դուք վերաբերում կին քաղաքական գործիչներին։ Ես նվիրումի մեջ իմ սահմանները մեկ-մեկ կորցնում եմ, չափերը շատ եմ կորցնում։ Այնքան որ նվիրվում եմ երեխային անմնացորդ, ամուսնուն անմնացորդ, բարեկամներին անմնացորդ, ու եղել են պահեր, որ ես մեկ-մեկ զգաստացել եմ ու գտել եմ, որ ես ինձ համար ոչինչ չեմ թողել, ու հետո ուզում եմ իմ սխալները ուղղել, դա լավոր բան է։ Եթե կինը, ասենք, լրիվությամբ նվիրվի եւ քաղաքականության, եւ ընտանիքին, եւ ամուսնուն, միաժամանակ չի կարող։ Բնականաբար չի կարող, դա ահավոր բան է։ Այսպես թե այնպես մեկը դժում է։ Այո, անպայման մեկը դժում է։ Հատկապես քաղաքական ասպարեզը, երբ ահավոր գործ է, եթե իրենք խոսք ունեն ասելու, եթե իրենք կարող են կյանքի ռիթմը ինչ-որ ձևով գեղեցկացնել, առաջ մղել կամ իրենց մի լավ խոսքով քաղաքականության մեջ մի ինչ-որ քայլ առաջ տանել, ես շատ ուրախ եմ նրանց համար։ Դե իրենք արդեն թող իրենք մտածեն, թե ինչպես կվարեն իրենց կենցաղը կամ ինչպես կդասավորեն իրենց կյանքը, դա շատ անհատական բան է, բայց ես ուրախ եմ այդ, նորմալ եմ վերաբերվում։ Ինչպես գիտենք, ձեր ամուսինը պաշտոնական տարբեր սանդղակներում է եղել։ Կնոջ համար նշանակություն ունի զուտ թե որ բարձունքում է, թե ընդհանրապես կապ չունի, լարվածություն միշտ էլ կա։ Լարվածություն միշտ էլ կա։ Ինձ համար կարևոր է, որ ինքը իր ստեղծագործելու ռիթմից չընկնի, իր հոգեկան հավասարակշռությունը կարողանա պահել բոլոր տեղերում, ու ես շատ կուզենայի, որ ինքը զբաղվեր իր սիրած գործով, ոչ թե պարտադրված զբաղվել, ոչ թե, այսինքն թողնել քաղաքականությունը, չի կարող թողնել արդեն, որտեղ ինքը մտել է դրա մեջ, ինքը հիմա քաղաքականությունն էլ է սիրում, ինքը քաղաքականությունն էլ է սիրում ու տարվել է այդ գործով, բայց ինչպես տեսնում եմ դուք, մեկ-մեկ ինքը ափսոսանքով ու երազանքով է խոսում, ասենք գրականագիտության մասին։ Դժվար է համատեղել։ Համատեղել իհարկե դժվար կլինի, քանի որ քաղաքականությունը մի այնպիսի ոլորտ է, որտեղ այո, քամվում ես արդեն, իլ արդեն ոչինչ չի մնում մյուս ասպարեզում դրսևորելու, բնականաբար պետք է կարողանաս լծվել, որ նորից կարողանաս ինչ որ բան ասել։ Իսկ դա դժվար է, ժամանակի խնդիր։ Իսկ համաձայն եք այն ժողովրդական այն ասացվածքին, որ ընտանիքում տղամարդը գլուխն է, իսկ ինը պարանոցը։ Միանշանակ։ Ասում եմ, սա ասացված կան, այո, ասում եք, եթե կինը տղամարդուն առաջ չի մղում, անպայման հետ է տանում, այո, անպայման հետ է տանում։ Ես կուզենայի, որ բոլոր ընտանիքներում բոլոր կանայք գիտակցեին դա, եւ կնոջ որակ պահեին ընտանիքներում, որպեսզի ընտանիքը կայանա ու այնտեղ ապրող, մեծացող երեխաները որակ ունենան, անպայման լավ որակ ունենան, դա դրանից է կախված, ընտանիքի կնոջ եւ ամուսնու
հարաբերությունների որակից կախված է նաև մեր ապագա ընտանիքների որակը։ Այ քիչ առաջ դուք նշեցիք, որ եթե կինը ամուսնուն առաջ չի մղում, առաջ չի տանում, անպայման հետ է մղում։ Այ կինը ինչով կարող է առաջ տանել։ Իր որակով, իր մտածողությամբ, իր ձգտումներով, իր ամուսնուն հենարան լինելով, նրա հոգսերը թեթևացնելով։ Եթե անընդհատ դու ասենք, պետք է իմանաս քո ամուսնու որակը, ինչու ինքը կարող է դրսևորվել ու ավելի լավը լինել, ու ինչու՞ չէ, նաև կարելի է ողորթել ինչ որ ձևով, բայց շատ գրագետ ձևով։ Գիտես այն կանայք, որոնք կարողանում են ինչ որ բան անել ու ասել, ու դա նաև այնպես գրագետ, որ չզգացվի, որ դա ինքն է արել։ Իսկ տղամարդը միշտ էլ ունի դրա կարիքը, անվերապահորեն ունի օգնության կարիք, եւ եթե դա արվում է շատ գրագետ, եւ այնպես որ թվում է թե դա ինքն է արել, ոչ թե դու, շատ գեղեցիկ է լինում ու շատ լավ է լինում, հատկապես կինը գոհ է լինում դրանից, թեկուզ եւ կինը գոհ լինում, հա, եւ կինը գոհ լինում, եւ տղամարդը թեկուզ չի շեշտում, որ դա կինն է, հա, կինը բավարարում է միայն նրանով, որ ամեն ինչ լավ է։ Հենց այստեղ է կնոջ խորամանկությունը։ Դե ինքը։ Նաև հարցի հակառակ կողմին դառնանք, այ իսկ կնոջ, ասենք, ինքնահաստատման համար որքանով է կարևոր զուտ ամուսնու դերը։ Գիտեք, մենք դա ընդհանրապես ես երբևէ չեմ անդրադարձել դրան։ Ես ապրել եմ իմ կյանքը։ Ես ապրել եմ իմ ուսանողներով, իմ աշխատանքով, իմ լավ կայացած դասից ես այնքան գոհ եմ եղել, որ ապրել եմ այդ օրը շատ ուրախ, ասենք ընտանիքում կայանալ, հասարակության մեջ կայանալ, ասենք ձեր ամուսինը ինչ որ դեր խաղացել է, թեկուզ ձեր աշխատանքում կայանալու հարցում։ Ոչ, ասենք ամուսինը ոչ մի դերակատարություն չի ունեցել ձեր ինքնահաստատման համար։ Իմ հոգեկան աշխարհի, իմ լավ զգացողությունների, մեր ընտանիքի լավ լինելու համար ինքը ամենան է, բայց ես որպես անհատ, որպես աշխատող մարդ, որպես մանկավար եւ որպես հասարակ քաղաքացի ես աշխատել եմ ինքս կայանալ իմ ձևով, իմ որակով։ Երբեք չեմ շահարկել էլի, որ ես իշխանավորի կին եմ եւ այսպեսին պետք է լինեմ, ոչ իմ երեխաներին է դա անդրադարձել, ոչ էլ իմ առավել ես։ Եվ նաև մեզ հետաքրքրում է, թե դուք այսօր ինչպիսի շփումների մեջ եք քաղաքական էլիտայի կանանց հետ, եւ շփումների մեջ հետաքրքիր ինչ թեմաներ եք քննարկում։ Կարելի ասել, շփումներ չունեմ։ Իմ շփումները իմ ընտանիքն է եւ իմ ուսանողական, իմ ուսանողներն են, իմ աշխատանքն է, աշխատանքային կոլեկտիվը, ես ապրում եմ դրանցով եւ աշխատում եմ իմ ուսանողների մի որակ փոխանցել, որ ամեն ինչից զատ ամենակարևորը մարդ լինելն է։ Իսկ ասենք ունեք նախասիրություններ հետաքրքիր է, ազատ ժամանակ ինչով եք սիրում զբաղվել։ Ազատ ժամանակ ընթերցում եմ, մեկ-մեկ ստեղծագործում եմ, եթե հարմար եմ գտնում, կամ եթե պահը գալիս է, ինչու՞ չէ, երաժշտություն եմ լսում, թորնիկներից զբոսանքի եմ տանում։ Իսկ հետաքրքիր է նաև, թե ընդհանրապես ինչ հարցեր եք քննարկում ձեր ամուսնու Վահրամ Մաթանեսյանի հետ որպես ընտանիքի հոր եւ ամուսնու։ Մենք սիրում ենք միասին երաժշտություն լսել, սիրում ենք միասին խոսել գրականությունից, ընդհանրապես կյանքից, քաղաքականությունից ենք խոսում, ինչ հետաքրքրում է, եւ տան հարցերից, եթե որևէ օրախնդիր, շատ կարևոր ինչ որ հարց է լինում, անպայման առանց իր գիտության ոչինչ չի արվում մեր տան, ոչ մի բան։ Իր համաձայնությունը պետք է անպայման լինի, ինքը պետք է երաշխավորի, որ ինչ որ մի բան կատարվի։ Եվ նաև դառնանք կնոջ կերպարին, այ ինչպիսին է հայ կնոջ իդեալական կերպարը ըստ ձեզ։ Հայքին ավելի շատ մայր է, ավելի շատ հոգսաշատ, բեռնակիր, ազնվորություն է, քան կինը։ Ես շատ կուզենայի, որ հայ կինը իսկականի ամենաառաջինը իրեն զգար որպես կին։ Այ ինչ է պետք հայ կնոջը երջանիկ լինելու համար։ Եթե ինքը արդեն կարողանա որպես կին իրեն զգալ, հենց երջանկությունն էլ կգա իր գիրկը կառնի այդ հայ կնոջը, բայց քանի որ հայ կինը ի բն է, ի սկզբանը էլ այդ նվիրումի սահմանները չի ճանաչում, կնոջ ու լինում է այնպես, որ
կինը մեկ-մեկ սահմանախախտ է լինում։ Եվ ավելի շատ մոր դերակատարություն է իր ուսերին վերցնում, ու դա ցավալիորեն անդրադառնում է իր կերպարին։ Գալիս է մի ժամանակ, որ զգում է, որ ինքը ռիթմից հետ է մնացել, եւ դա հենց այդ նվիրվածության սահմանները անցնելու չափն է։ Մոր նվիրվածության ու կնոջ նվիրվածության սահմանները ուրիշ են, ուրիշ են։ Մայրը անմնացորդ է նվիրվում, կինը այնքանով, որքանով, որքանով կարող է ամուսնու մոտ լինել ու կինը պիտի կարողանա այդ սահմանագիծը չխախտել։ Հենց խախտում է, ամիջապես որակը փոխվում է հարաբերությունների։ Իսկ նաև կանայք տան մեջ ունենում են իրենց համար սիրելի անկյուն, և սովորաբար դա խոհանոց լինում ձեզ համար։ Որն է այդ անկյունը։ Իմ բոլոր անկյունները սիրելի են ինձ համար, բայց անկեղծորեն եմ ասում, հիմա կենցաղից շատ հոգնել եմ ես։ Հիմա ավելի շատ ուզում եմ ինքս ինձ հետ լինել, որովհետև Ղարաբաղյան շարժումը մեր այդ կյանքի վայրի վերումները, ինչ որ մենք ասենք ունեցել ենք լավ ու վատ օրեր, ունեցել ենք և անկումներ, և վերելքներ, դա անդրադարձել է մեզ վրա, և այլ լինում է այնպես, որ մեկ-մեկ ինքդ քեզ կարոտում ես, ուզում ես մենակ լինել, մենք ապրում ենք միասին մեր երեխաների հետ։ Իսկ հանգստյան օրերին ինչով եք զբաղվում, կամ քաղաքից դուրս սիրում եք լինել։ Հիմնականում գյուղ ենք գնում հանգստյան օրերին, լինում ենք տանը, մեր հայրական տանը, ասենք։ Կամ ասենք ձեր արձակուրդները, ձեր հանգիստը նախընտրում եք անցկացնել երկրում, թե երկրից դուրս։ Միշտ երկրում ենք անցկացրել, հիմնականում տանը։ Ես ասենք քանի տարի է Վարամ քաղաքականության մեջ է, ու ես չեմ հիշում, որ ասենք գնա մի տեղ, գնանք մի տեղ հանգստանալու, ինքը միշտ էլ աշխատանքի մեջ է, եթե արձակուրդում է, էլի աշխատում է, ու դա իր կնիքն է դրել իհարկե իր վրա, իր առողջության, իր պահվածքի, իր լարվածության, իր նյարդային համակարգի։ Այդ երբ դժգոհություններ չեք հայտնում այս մասին, որ նա թեկուզ ամբողջ օր այդքան լարված աշխատում է, նույնիսկ հանգիստ չունի, այ ինչպես նշեցիք, նաև արձակուրդներին է աշխատում։ Այո, միշտ աշխատում է, դե այդ դեպքերն են այդպես դասավորվում, դեպքերն են, ու սպասում եմ, սիրով, համբերատար սպասում եմ, որ կգա ժամանակը, որ նաև հանգստի համար ժամանակ կունենանք։ Իսկ այ պարոն Աթանեսյանի կողմից հաջողակի եք անակնկալներ ստանում, և ամենաշատը ինչից կարող եք լիարժեք ուրախանալ։ Անակնկալներ լինում են, ինչու՞ չէ։ Գնում են անակնկալ։ Հատկապես տոնորերին։ Տոնորերին ես այնքան բան չեմ, պահանջկոտ չեմ, ես կարող եմ ուրախանալ մի լավ բանաստեղծությունից, մի արտասանած, ասենք, բանաստեղծությունից, մի ինձ համար երկաց… Նա նա ստեղծագործում է, ձեզ համար ունի, դուք ձեզ համար գրված ստեղծագործում։ Իհարկե, իհարկե, ասենք մի երաժշտությունից, որ կարող է հենց ինձ համար ասել։ Կարող եք հիշելու ասել։ Այ վերջին շրջանում շատ հաճախակի ու շատ լավ երգում է Էդգվարդ Ստելի և Դյուժևի համատեղ երգը «Էխո լուբվի», սիրո արձագանքը, որ կա, ինքը շատ լավ է երգում, իր մոտ շատ լավ է ստացվում։ Այդ դրա մասին մենք չգիտեինք, սա բացահայտում է։ Ինձ համար շատ լավ է, ինձ համար այն հենց այդ պահը և արձակուրդը և արտասահմանյան ուղևորությունը և ամեն ինչ է։ Տիկին Ժենյա, շատ հարցերի շուրջ մենք այսօր խոսեցինք, սակայն մեր ժամանակը սահմանափակ է, և ուզում եմ արդեն վերջին հարցին դառնալ, թե ինչպիսին կուզենայիք տեսնել Արցախ աշխարհը, և ինչ կցանկանայիք այստեղ ապրող հայ կանանց։ Ես կուզենայի Արցախ աշխարհը տեսնել ճանաչված, տեսնել կայացած, տեսնել հարուստ, տեսնել այնպիսին, որ բոլորը ուզենան այստեղ ապրել, և այստեղից ոչ ոք ոչ մի տեղ չգնա։ Ես հենց այնպես չեմ ասում, ես ասում եմ սպասումով, ուզում եմ, որ դա լինի և շուտ լինի։ Ես ամեն ժամ իմ ուսանողներին հենց այդպես էլ ասում եմ, որ ուրիշ երկիր կարող է ծննդավայր լինել, բայց հայրենիք չի դառնում, հայրենիքը ուրիշ է, դա ազգում ես, երբ այդտեղ չես լինում։ Ես չեմ ուզում, որ ոչ ոք այդ կարոտի ցավը զգա, ուզում եմ հայկինը խոհեմ կին լինի, հայկինը խելոք կին լինի, իմաստուն կին լինի, որպեսզի հայ ընտանիքները ամուր լինեն
ու կայացած լինեն, որպեսզի հայ սերունդը կարողանա այս երկրի տերը դառնալ ու պահել այս երկիրը։ Տիկին Ժենյան, շատ հաճելի էր ձեզ հետ խոսել այս թեմայի շուրջ, իսկապես հետաքրքիր է լսել ձեզ, համոզված եմ մեր հեռուստադիտողին էլ հետաքրքրեց, նաև ազատ, անկաշկանդ ու անկեղծ զրույց ստացվեց արդյունքում։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Ես այս ծաղկեփունջն էլ, գեղեցիկ ծաղկեփունջն էլ նվիրում ենք ձեզ Սոֆիա ծաղկի սրահի կողմից։ Շնորհակալություն, շնորհակալություն այդենք նաև մեր նկարահանումներին աջակցելու համար, մեր գործընկերոջ Վիադիո ռեստորանային համալիրին։ Ազատ անկյուններ եթերում կհանդիպենք։